ես։ Որովհետև ես դինային լավ եմ ճանաչում։ Ինքը իր նպատակին հասնելու համար երեխեքին էլ կօգտագործի։ Օգտագործի։ Հա։ Կոդեմ։ Հիշում ես ասում էիր, շեֆի տանը, շեֆի ծուզորոյից բացի երրորդ մարդը լա եղել։ Հիշում եմ։ Սեդա։ Ես քեզ խաբել եմ։ Նարեն։ Արմեն տնորենն է։ Ընկեր Զինային հեռացրել է աշխատանքից իր հակակրանքի պատճառով։ Հասա տեսնեմ ուզածդ ինչա, այգի բան։